հարձակվողին դատական խորհուրդը որոշեց։ Արտադրության նախարարի միջնորդությունը վերակնիչ քրեական դատարանի դատավոր Ալեքսանդր Ազարյանին ակապական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ մերժ։ Այսպես բարձրագույն դատական խորհուրդը մերժեց արդարադատության նախարարության դիմումը վերակնիչ քրեական դատարանի դատավոր Ալեքսանդր Ազարյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ։ Ինքը Ազարյանը որոշումից բավարարված է, սակայն չի ցանկանում ժամանակից շուտ մեկնաբանել։ Ես միայն եզրափակիչ մասում կնդրեցի, որոշումը ինձ հասու չէ այս պահին, և ես կներեք, բայց հատուկ քննչական ծառայությամբ պետք չէ, որ առանց որոշմանը ծանոթ լինելու որևէ գնահատական։ Անդրադառնալով հատուկ քննչական ծառայության պետի հասցեին ուղված իր այն խոսքերին, որոնք արդարադատության նախարարությունը որակել էր անարգալից, Ալեքսանդր Ազարյանն ասաց. Ես որևէ գնահատականներ չեմ տվել, ես պարզապես իմ կարծիքն եմ արտահայտել։ Իսկ կանշկանվածության մասին ես չեմ կարծում, որ կաշկանդված լինել կամ չլինել վերաբերել է հարցը։ Ազարյանի համար բարձրագույն դատական խորհրդի ցանկացած որոշում սպասելի է եղել, հակված չէ կարծել, որ իր նկատմամբ հետապնդում է իրականացվել, իսկ թե արդյոք հանրային քննարկումներն ազդեցություն են ունեցել նման որոշման վրա, այդ հարցին անդրադարձա վերաքննիչ դատարանի դատավոր Մխիթար Պապոյանը։ Երբ որ ես բացառեմ ցանկացած որևէ հանրային, հա, ֆլեշմոբ կանվանենք կամ չգիտեմ քննարկումներ կանվանենք, ցանկացած հանրային քննարկում որևէ ազդեցություն դատավորի նկատմամբ չի լինում, կսխալվեմ, բայց մենք դատավորներս որպես կանոն փորձում ենք այդ հանրային որևէ, չգիտեմ, ճնշում կանվանենք կամ աջակցություն կանվանենք, դրանից զերս մնանք, ես չեմ կարծում, որ դրա արդյունքն է զորոշը։ Մխիթար Պապոյանը այն դատավորն է, որը նախորդին բեկանել էր Գագիկ Ծառուկյանի նկատմամբ առաջին Ատյանի դատարանի որոշումը։ Լրագրողները փորձեցին մանրամասներ ճշտել որոշումից, բայց ապարդյուն։ Դրամփակ դատական իսկի հետ կապված որևէ հարցի պատասխան անթույլատրելի է, հետևաբար ես այդ հարցի չեմ Վաչիկ Գրիգորյան, Էպիկենտրոն։